Էջմիածնում ունենք նոր վայր, ընտանեկան ռեստորան եւ այսօր այն բացահայտելու եմ ձեզ համար։ Գնացինք։ Շատ շուտով ամառ է եւ այս դրսի հատվածը իդեալական տարբերակ է ընտանեկան երեկոների համար։ Վստահ եմ, ձեզ հետաքրքրում են նաեւ ուտեստները։ Եկեք սկսենք պաստաներից՝ ծովախեցգետնով եւ պեստոյով պաստա։ Իրականում ծովախեցգետին շատ եմ սիրում։ Իրոք շատ համով է։ Ինձ հետաքրքրում է նաեւ լիմոնով պաստան։ Թթվաշ համ ունի ու շատ լավն է։ Անցնենք հայերի ամենասիրելի ուտեստին՝ խորովածի սեթին։ Երևում է խորովածի սեթը։ Կարտոֆիլը։ Իսկ թեթև նախաճաշի համար կառաջարկեմ համեղ բրուսկետաներ։ Սա սաղմոնով տարբերակն է։ Այս կեսն էլ քեզ։ Բացի շատ համեղ սնվելուց, սուրճի հետ կարող եք նաև պատվիրել խմորեղեններ։ Ես մի քանի տեսակ ունեմ ինձ մոտ, սա լիմոնով տարբերակն է։ Բայց միևնույն է, իմ ամենասիրելին մնում է հայկական գաթան։ Իսկ գինին լավագույնն է։ Ի դեպ, Dream Garden-ը ոչ միայն ունի դրսի սրճարանային հատված, այլ նաև ներսում շատ գեղեցիկ սրահ, ինչպես նաև առանձին տարածքներ ձեր կարևոր միջոցառումների համար և նույնիսկ խաղային գոտի երեխաների համար։ Մի խոսքով, եթե ուզում ես կտրվել առօրյա հոգսերից և ընտանիքիդ կամ ընկերներիդ հետ լավ ժամանակ անցկացնես, ապա պահիր լոկացիան՝ Մաշտոցի 75/2։ Այնքան եմ ուրախանում, որ Էջմիածնում լավ տեղեր են բացվում։